Բարև ձեզ։ Ներս եք եկել եք Սամվել Կարապետյանին աջակցելու։ Այո։ Ինչու եք որոշել իրեն աջակցել։ Մեն որ ինքը արժանի է։ Փաշինյանին չեք հավանում։ Եկեք ես չպատասխանեմ, հա։ Ես իմ կարծիքները ունեմ։ Ասում է թոշակառուներին լավ եմ նայում, իրենց թոշակը բարձրացրել եմ, կարող են հանգստի մեկնել։ Պետք չեն իրանց թոշակները, թող մենք լավ ապրենք, իրենց թոշակները մեզ պետք չեն։ Լավ Լավ ապրես։ Խաղաղություն ա բերելու ձեզի։ Ո՞վ։ Հաց այս որ միտինգ անում։ Խաղաղություն ա բերելու ձեզի։ Հələ մտածելով խոսացեք։ Մտածեք։ Դա ձեր իրավունքը չէ, ամեն մարդ իրանը։ Հիմա դուք հավատում եք խաղաղությանը, խաղաղություն կա։ Խաղաղություն Փաշինյանն ա ստեղծելու, Փաշինյանն էլ ստեղծելու ա, Փաշինյանն ա արի ամեն ինչը, հիմա էլ ինքն ա անելու։ Առանց Արցախի, Էսիանը Ես ոչինչ չասեցի։ Առանց Արցախի խաղաղություն կա։ Պատասխանեք։ Առանց Արցախի խաղաղություն կա։ Արցախն ո՞վ ա տվել։ Ո՞վ է տվել։ Ո՞վ ա տվել։ Փաշինյանն ա տվել։ Իր օրոք կորցրեցինք Իր Արցախը։ օրոք, բայց ինքն ա տվել, ինքը չի տվել։ Բայց վերադարձի մասին չեն էլ մտածում։ Ո, ինչու, կռվով, դե քանի հոգի երիտասարդներ են մնացել, դրանց գլուխն էլ Պուտին, որ հանգստանա, ինքը, ինքը Դուք պաշտպանում եք այդ մարդուն, ես ասելու բան չունեմ։ Շատ, շատ։ Լավ Ով որ եք անում։ հավատում ա սան, էլի մեղավոր կլինի։